Դա ինքնիշխանության հաստատման մասին է խոսում։ Այսինքն ստացվում է, տեսեք Նիկոլ Փաշինյանը ինչ հայտարարություն արեց, ասում է մենք Արցախը կորցնելով Հայաստանի Հանրապետություն ենք, թե դա լկտի սուտ է, մենք Արցախը կորցնելով Հայաստանի Հանրապետությունը լրջագույն վտանգի առաջ ենք կանգնեցրել, որովհետև Արցախը նաև մեր անվտանգության բաղադրիչներից էր եւ Արցախը մեր պատմական հայրենիքն է եղել եւ Արցախում կայացած պետություն կար ի վերջո։ Այդ ճիշտ է չճանաչված, ճիշտ է բազում թերություններով եւ թույլ կողմերով, բայց սոցիալական տնտեսական հարցերը։ Հիմա հացը ասում են կրկնակի գին ա դարձել, 100 միլիոնի ամեն տարի բանը միայն ցորեն էին բերում։ Տեսեք, Թուրքիա եւ Ադրբեջանի պահանջները կատարելով ի վերջո դրվում է Հայաստանի Հանրապետության տապանաքարը։ Դրա համար բոլորիս համար պետք է համախմբման կոչ լինի, որպեսզի փոխենք այս իշխանություններին, որովհետեւ իրենք պետական դավաճանությունը դարձրել են սեփական կաշին փրկելու միջոց։ Նիկոլ Փաշինյանի, եթե իր տեսակետից նայենք, ինքը պետք է փրկի իր կաշին այդ միջոցներով, դրա համար էլ ասենք ամեն ինչի դիմում են։